Տերտերյան, մենք եթե նշում ենք, եւ դուք հատկապես ձեր ելույթում շեշտադրեցիք, որ այսօրվա այս պահին գործարքի պահին կադաստրային արժեքով պետք է վճարեն, արդյոք սա վատարացնող նորմ չի, որովհետեւ եթե 10 տարի առաջ ընդունենք կադաստրային արժեքը X դրամ էր 1 քառակուսի մետրը, հիմա դարձել է 2X դրամ։ Այսինքն այդ քաղաքացու համար, այդ իրավաբանական անձի համար դա վատարացնող նորմ է։ Այսինքն մարդը այդ ժամանակ, երբ որ անհատույց օգտագործման կամ վարձակալության վերցրելա, հույս է ունեցել, որ եթե վճարելու լինի, պիտի վճարի X գումար։ Հիմա մենք իրեն պարտադրում ենք, որ պիտի վճարես 2X գումար։ Հնարավոր է, որ մենք այդ դատական համակարգում խնդիրներ ունենանք, որ եթե այս նորմը ընդունենք, վիճարկեն դատարանում, պնդելով, որ իրենք պետք է վճարեն այդ տարածքի իրենց հատկացնելու օրվա կադաստրային արժեքը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար։ Նախ մի ճշգրտում, դուք ձեր հարցադրման մեջ երևի թե հանկարծ օգտագործեցիք վարձակալություն բառը, վարձակալության մասին չի խոսքը, սեփականության իրավունքի մասին է խոսքը։ Պարոն Բագրատյան, այդ ռիսկը կամ այդ ինտերպրետացիան չի կարող տեղի ունենալ, որովհետև ենթադրվում էր, որ գույքի սեփականաշնորման ժամանակ սեփականատերերը կամ սեփականաշնորողները պիտի սեփականաշնորեին նաև հողը կամ օտարեին հողը։ Այդ ձեր ասած այն ժամանակվա կադաստրային արժեքով։ Այն ժամանակ իրանց այդ հնարավորությունը տրվել է հետաձգել, տարաժամկետել այդ վճարումները պայմանով, որ իրենք հետագայում կվճարեն այդ օրվա գործող կադաստրային գներով, այսինքն որևէ սյուրպրիզ կամ որևէ նոր կարգավորում չկա։ Այս օրինագիծը դրան էլ նույնիսկ չի անդրադառնում, դուք ավելի լայն հարց եք տալիս։ Մենք ասում ենք ուրիշ բան, թե այդ վճարվածները ուր պիտի գնան։ Այն դեպքում, մի դեպքում, եթե մինչև 2005 թիվը եղել էր պետական սեփականություն, գնում էր պետական բյուջե, եթե եղել էր համայնքային սեփականություն, այսպես թե այնպես գնում էր համայնքային բյուջե։ Այս նախագծի բովանդակությունը հետևյալն է. եթե մինչև 2005 թիվը եղել է պետական սեփականություն, միևնույնն է, գնալու է համայնքային բյուջե։ Իմ ասած ինտերպրետացիայով, որ այնուամենայնիվ 10 եւ ավելի տարիներ, իսկ եթե սեփականաշնորհումից սկսենք, ապա 20 եւ ավելի տարիներ համայնքները այդ տարածքների նկատմամբ որոշակի իրավասություններ, լիազորություններ են ունեցել։ Շնորհակալություն։ Ես անընդհատ կներեք։ Ոչինչ, Սերգեյ Բագրատյան։ Դրան հետևով հաջորդ հարցը, պարոն Տերտերյան, իրավաբանական անձանց վերաձևավորման հետ կապված կա նման մի ընթացիկ խնդիր, որը նաև բավականին վիճելի է, բայց գործնականում մեկ իրավաբանական անձ միավորվում է մեկ այլ իրավաբանական անձի, հետևաբար այդ հողը անցնում է այս միասնական իրավաբանական անձի կարգավիճակ ունեցող ընկերությանը։ Այս դեպքում սա դիտարկելու եք որպես վաճառ կամ դրա շնորհի կամ հետևանքում պետք է կադաստրային արժեք վճարեն, թե կարող են այդ դեպքում շարունակել աշխատել։ Պետք է վճարեն, որովհետև մենք խնդիր ունենք, մենք բոլորս այդ խնդիրն ունենք, որ այնուամենայնիվ իրավիճակը պիտի բերել կոռեկտ տրամաբանության, այսինքն ինչ որ դինամիկայով պիտի այդ հողերի համար վճարվեն, հակառակ դեպքում խախտում է տեղի ունենում տրամաբանության արդարության։ Հիմա մենք ասում ենք, եթե գործարք է կատարում, այդ թվում միավորումը, որտեղ դուք ինքներդ շատ լավ պատկերացնում եք, որ միավորումը, նո միավորում ձևավորվում է լրիվ նոր բիզնես, նոր սուբյեկտ։ Այո, այդ պարագայում իրենք պիտի վճարեն, որպեսզի հողը դառնա ամբողջական իրենց սեփականությունը, եւ իրենք կարողանան դա հետագա տնորինել եւ տիրապետել։ Շնորհակալություն։